ներկայացնելու համար եւ մեր քաղաքական օրակարգերի կարեւոր շեշտադրումների համար։ Մինչ հիմնական հարցս հնչեցնելը թույլ տվեք մի նկատառում անել։ Այստեղ քիչ առաջ մի նեղսրտած ձևակերպում եղավ կապված մեր բարբառների հետ եւ առավել եւս դրանց գործարկման հետ։ Սա հատկանշական է հատկապես այն համատեքստում, որ տվյալ պատգամավորի քաղաքական առաջնորդը նշում էր, որ իր ընտրվելուց հետո Հայաստանի Հանրապետությունում բացի հայերենից նաեւ պետք է ռուսերենը պետական լեզու դառնա, իսկ հիմա հարցերս։ Դուք ձեր զեկույցում, ձեր ելույթում նշեցիք Հայաստանի Հանրապետության ներսում պետության բնականոն զարգացման տեսանկյունից էկոհամակարգի ստեղծումը, որտեղ բնականաբար դատական համակարգը, դատավորները եւ արդարադատություն իրականացնող մարմինները շատ կարեւոր դեր ունեն։ Նաեւ նշեցիք հեղափոխության կիսատ մնացած օրակարգի մասին, որը ուղիղ կապված է սրա հետ։ Պարոն վարչապետ, ես հիշում եմ քաղաքացիական պայմանագրի քարոզարշավի վերջին օրերին, հունիսի 5-ին մասնավորապես, հրապարակում դուք ձեր ելույթի մեծ մասը նվիրել էիք հենց այս հիմնախնդրին եւ հիմա բառացի բնականաբար չեմ հիշի, բայց մոտավորապես այսպիսի միտք կար, որ ինչ որ մի փուլից, ինչ որ մի մեկնարկային կետից բոլոր դատավորները հնարավոր է դառնան ժամանակավոր պաշտոնակատարներ եւ որոշակի բարեվարքության ֆիլտրումից հետո նրանք շարունակեն կամ չշարունակեն իրենց աշխատանքը դատավորի դերում։ Ինչ եք կարծում, սա որքան է հնարավոր իրականացնել եւ մոտավորապես երբ կարող ենք իրականացնել, եւ եթե ժամանակ մնա, կխնդրեմ անդրադառնաք երդվյալ ատենակալների ինստիտուտին, որի մասին քիչ առաջ խոսեցիք, ովքեր կարող են դառնալ երդվյալ ատենակալներ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ես մի դիտարկում անեմ Սինգապուրի մասին։ Մենք ընդհանրապես կարծում եմ, որ էլի հասկանում եմ, բայց լեզուների հետ կապված մեր մոտեցումները պետք է նաև որոշակիորեն վերանայենք, որովհետև օրինակ մեր նախընտրական ծրագրում մենք դրույթ ունենք, որ տեխնիկական ստանդարտներ, օրինակ շինարարության ոլորտի եւ այլն, մենք կարող ենք ժամանակավորապես ընդունել այն լեզվով, որ լեզվով որ օրիգինալում ընդունված, այն պարզ պատճառաբանությամբ, որ տերմիններ կան, որ հայերենում ընդհանրապես չկան։ Ժամանակ կա պետք, որ մենք ուզենանք այդ տերմինաբանությունը հայերեն հիմա թարգմանենք, հիմա չենք կարող թարգմանել, որովհետև հայերենում այդ տերմինները չկան։ Եվ մանավանդ այսօրվա բանում, այսօրվա տեխնիկական դարում մենք պետք է մի քիչ բան անենք, ընդլայնենք մեր մտահորիզոնը։ Ես օրինակ կողմ եմ, որ հնարավոր է շատ ռուսերեն իմացողը լինի Հայաստանում, կողմ եմ հնարավոր է շատ ֆրանսերեն իմացողը լինի, ճիշտ է, ինձ ֆրանկոֆոն անվանեին, ես երջանիկ կլինեի, եթե բավարար լավ մակարդակով ֆրանսերեն էլ իմանայի, անգլերեն է, ռուսերեն է, չգիտեմ, էլ տարածաշրջանային լեզուներն էլ իմանայի։ Այսինքն լեզու մարդուն բան անել, մարդուն հարվածել այն բանով, մեղադրել, որ ինքը ինչ որ լեզու գիտի, հասկանում եք, այդ ընդհանրապես սյուր ռեալիստական մարդուն կարելի է մեղադրել, որ լեզու չգիտի, լավ չգիտի եւ այլն, պետքա գնա ավելի լավ սովորի, այդ ամենը լեգիտիմ է, բայց ասել, որ դու այլ ինչ որ լեզու գիտես կամ ուզում ես ինչ որ լեզու բերես, հայերենի ասացվածքը չի ասում, քանի լեզու գիտես, այնքան մարդ ես։ Ենթադրում եմ ուրիշ լեզուներում էլ կլինի։ Ստեղ ամբողջ խնդիրն է նա, որ տեսեք, մենք ժողովրդական առածներով չէ, ժողովրդական իմաստությունով չի, որ առաջնորդվել ենք, այլ մենք առաջնորդվել ենք մի հատ տենց փակ էլիտար կլուբների թողարկած ճշմարտություններով։ Եվ ստեղ է մեր ֆունդամենտալ խնդիրը։ Ձեր ասած հարցը ֆունդամենտալ ձևով կարելի է լուծել նոր սահմանադրության ընդունման արդյունքում, որովհետև դուք իսկապես կարող է, ես այս այսօրվա ելույթում իմ ամենաէմոցիոնալ կետն է, բայց ես չգիտեմ իրոք մարդուն ինչ պատասխանեմ, երբ որ ինքը ինձ հարցնում է, էս ինչը ինչի ազատության մեջ, այն ինչը ինչի ազատության մեջ։ Ես եթե իրան ասեմ, հարգելի քաղաքացի, որովհետև օրենքով սահմանված կարգով իր մեղավորությունը դեռ պետք է բան անի, մարդը ինձ կասի, գիտես ինչ, դու ոնց որ ինձ ձեռ ես առնում։ Սա պրոբլեմ է լուրջ։ Էլ չեմ ասում, որ ես մարդու հետ համաձայն եմ, բայց չեմ կարող ասեմ, գիտես, քաղաքացի, ես էլ եմ այդ նույն հարցը տալիս։ Որովհետև կասի, չհասկացա, դու 8 տարի իշխանություն ես, դե արի բացատրի մարդուն իշխանությունների տարանջատման սկզբունքը եւ այլն եւ այլն։ Այս ֆունդամենտալ պրոբլեմ է, սպառվեց ժամանակս, կներեք, ձեր հարցին էլ նորմալ չպատասխանեցի։ Նատալիա Պարոն Ռուբինյանը շատ խիստ է տրամադրված, ուզում է ժամկետային սահման։ Շնորհակալություն, մենք դեռ արձագանքի հնարավորություն ունենք, մեծարգո վարչապետ, եւ կապված սահմանադրության հետ, հատկապես սահմանադրության փոփոխության եւ առհասարակ դրա վերաբերյալ քննարկումները ակտիվացել էին քարոզարշավի ընթացքում եւ որքանով որ ես հասցրել եմ հետեւել հայաստանյան քաղաքական դաշտի մի շարք հասարակական քաղաքական գործիչներ, որոնցից շատերը նույնիսկ քաղաքական ուժի ներկայացուցիչներն էին, խոսում էին սահմանադրության փոփոխության անհրաժեշտության մասին, պարոն վարչապետ։ Ուղղակի երբ խոսքը հասնում է մեզ, դա մեկնաբանվում է, որ ադրբեջանական օրակարգ է, բայց երբ որ հերթը հասնում է նրանց, դա նրանք բնականաբար ներկայացնում են որպես խիստ հայկական եւ հայեցի օրակարգ։ Կխնդրեմ, եթե ասելիք ունեք, ավելացնեք։ Շնորհակալ եմ։ Ես կարծում եմ ընդհանրապես շատ վատ բանաձև է եւ վատն էլ չի, դա զարգացում եւ առաջընթացը կասեցնող բանաձև է, որ ցանկացած հարցի քննարկում կարելի է կասեցնել, ասելով որ գիտեք դա Ադրբեջան, այ տեսեք Ադրբեջանը կամ Թուրքիան, դա ֆունդամենտալ պրոբլեմ է, դա մեզ փակուղու մեջ դնող բանաձև է, դա հայաստանյան ծագում չունի այդ բանը, այդ մտածողության ձևը։ Ես ասում եմ, դա Հայաստան ներմուծված, շատ վաղուց ներմուծված, Խորհրդային Միության կողմից ներմուծված հայրենասիրության մոդել է։ Եվ մենք պետք է լսեք, մենք պետք է մտածենք։ Մտածելը կաղապար չի ենթադրում։ Երբ որ մտածողության վրա դրեցին կաղապարներ, այդ նշանակում է մենք չենք մտածում։ Այդ նշանակում է, որ մենք նույն շրջապտույտի մեջ անընդհատ պտտվում ենք, անընդհատ պտտվում ենք, անընդհատ պտտվում ենք։ Մենք չենք վախեցել մտածել։ Չենք վախեցել մտածել եւ չենք վախենում մտածել։ Եվ սա է պատճառը, որ մենք այսօր դեռ կառավարող մեծամասնություն ենք Հայաստանի Հանրապետությունում։ Որ պահին մենք դադարենք մտածել, այդ իրադրությունը կփոխվի։ Նատալիա Սինորյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ։ Ձեր հիմնական ելույթի ընթացքում խոսեցիք երկաթգծի կարևորության մասին, TRIP նախագծի իրագործման համատեքստում, եւ ցանկանում եի իմանալ, թե ռուսական կողմի հետ մենք բանակցությունների ինչ փուլում ենք եւ ժամկետներ ունենք ֆիքսած, թե երբ կլուծվի տվյալ հարցը, եւ երկրորդ հարցս վերաբերում է ՀԵՑ-ին, ինչ փուլում է գտնվում ՀԵՑ-ի պետականացման գործընթացը։ Շնորհակալ եմ։ Ռուսաստանի գործընկերների հետ մենք քննարկումների փուլում ենք եւ մենք էլի ընդ որում ուզում եմ ասել, այստեղ կարևոր մի առանձնահատկություն կա։ Մենք Ռուսաստանի մեր գործընկերների հետ խոսելիս ասում ենք այն, ինչ որ հիմա ես այստեղ ասացի։ Այսինքն, էս էլ է շատ կարևոր, տենց բան չկա, որ կուլիսներում ուրիշ բան ենք խոսում կամ դիվանագիտական հարթակներում Հայաստանում ազգային ժողովում ուրիշ բան ենք խոսում։ Եվ մենք ուզում ենք, որ այս հարցի շուրջ ըմբռնում ձևավորվի։ Իմ գնահատականն այն է, որ այսօր կա հնարավորություն մոտավորապես 400 միլիոն դոլարով այդ կոնցեսիայի իրավունքը վաճառել։ Եվ դա կարծում եմ լավ հնարավորություն է։ Էլ չեմ ասում, որ այդ փաթեթի մեջ կարող են լինել նաև կոմպոնենտներ, որոնք ավելի շահավետ կդարձնեն Ռուսաստանի Դաշնության շահերի սպասարկումը ավելի սպասարկման տեսակետից ավելի բարենպաստ միջավայր կձևավորեն։ Եվ մենք խնդրում ենք, ուզում ենք, կոչ ենք անում, որ մենք գնանք այդ ճանապարհով։ Եվ կարծում եմ, էլի եմ ասում, մենք շատ մեծ հարգանք ունենք Ռուսաստանի Դաշնության շահերի նկատմամբ, բայց համաձայնեք, անտրամաբանական կլինի, մենք ոչ միայն որևէ երկրի շահ ավելի բարձր դասենք, քան մեր երկրի շահերն են։ Ստեղ ամբողջ խնդիրը։ Եվ մենք այստեղ թափանցիկ ենք եւ որևէ, այսպես ասած, մութ անկյուն մեր մտքում չկա։ Ինչ վերաբերվում է ՀԵՑ-ի հետ կապված պրոցեսներին, բնականոն ընթացքի մեջ է եւ էլի ուզում եմ ասել, որն է ՀԵՑ-ի հետ կապված մեր պլան Ա-ն։ Մեր պլան Ա-ն հետեւյալն է, որ ՀԵՑ-ը պետք է լինի պետական սեփականություն եւ մենք թափանցիկ մրցակցային միջազգային մրցույթով պետք է ոլորտի թոփ կառավարիչներից մեկին կամ կոնսորցիումին ներգրավենք ՀԵՑ-ի կառավարման գործում։ Ես միանշանակ համոզված եմ, որ ՀԵՑ-ի պետական սեփականություն լինելը ճիշտ է, բայց մյուս կողմից համոզված եմ նաև, որ չի կարելի ՀԵՑ-ը երկար ժամանակ թողնել պետական կառավարման ներքո։ Որովհետև հիմա երբ որ ուշադրությունը մեծ է, ես այդտեղ եւ քաղաքական կառավարումը ըստ էության իրականացնում, մեծ ռիսկեր չեմ տեսնում, բայց երբ որ դա կդառնա, մեզ պետքա, ընդ որում, այստեղ մեզ պետքա տեխնոլոգիաներին հասանելիություն, շատ կարևոր է։ Ես իմ ելույթից մի բավականին մեծ կտոր ստիպված էի բաց թողնել, չէի ուզում, որ մի նիստից ավել երկար տևի ելույթս, էներգետիկ վերափոխմանն է վերաբերվում, որը շատ մեծ օրակարգ է, եւ առաջիկայում ես այդ հարցով աշխատանքային խումբ կձևավորեմ, միջգերատեսչական, բայց հեծի հետ կապված մենք ոչ մի խնդիր չունենք, մեր պլանով առաջ ենք շարժվում, մանավանդ որ միջազգային արբիտրաժում ըստ էության միջանկյալ շատ մեծ հաջողություն ենք ունեցել եւ դրա մասին հանրային հաղորդակցություն եղել։ Արձագանք։ Շնորհակալություն։